սեղմեք լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Երևանի պետական բժշկական համալսարանի 4-րդ կուրսի ուսանող Արսեն Հարությունյանը կամավորագրվել է եւ սեպտեմբերի 28-ին մեկնել Արցախ։ Նա ջոկատի կազմում ներգրավվել է որպես առաջին բժշկական օգնություն ցուցաբերող մասնագետ եւ միշտ եղել է այնտեղ, որտեղ իր ջոկատը։ 5 օր առաջ վերադարձել է տուն, սակայն պատրաստվում է դարձյալ ռազմիդաշտ մեկնել։ Արսենն ասում է, ռազմիդաշտում միշտ մի ձեռքում զենքն է եղել, մյուս ձեռքում բժշկական պարագաները։ Արսենը Վայոց Ձորի մարզի սահմանամերձ Արենի համայնքի բնակիչ է, արմատներով արցախցի։ Նրա ընտանիքում 3 բժիշկ կա՝ ինքը, իր եղբայր Հայկազը եւ հայրը, Արենի առողջության առաջնային պահպանման կենտրոնի բժիշկ Արամ Հարությունյանը, որը 1988-ից 1994 թվականների ընթացքում մասնակցել է արցախյան գոյապայքարին, 5 անգամ մեկնել է Արցախ հայրենիքը եւ հայրենյաց պաշտպաններին փրկելու։ Եղբայրս Հայկազը Արցախ է մեկնել հոկտեմբերի 27-ին, իսկ ես 28-ին։ Նա աշխատել է Հադրութի հոսպիտալում, ապա ընդգրկվել է ջոկատի կազմում որպես բժիշկ։ Այժմ չեմ կարող նշել, թե մեր ջոկատը որ հատվածներում է եղել եւ ինչ սխրանքներ է գործել, բայց պետք է ասեմ, ես ապշած եմ 18-ից 20 տարեկան տղաների քաջությամբ եւ կարող եմ ասել, ամենամարտունակը եւ զորեղը հենց նրանք են։ Վրայց.am-ին պատմում է Արսենը եւ հպարտորեն հավելում, երբ պատերազմը վերջանա, կպատմի այն սխրանքների մասին, որոնց ինքն ականատես է եղել, հիմա դեռ ժամանակը չէ։ Բայց մի բան կա, որի մասին հիմա կարող է նշել, մեր քաջերը 10 անգամ ավելի փոքրաթիվ զորքով իրենց արիությամբ մոտ 10 անգամ ավելի մեծ մարդկային կորուստներ են պատճառել թշնամուն։ Արսենը եւ օրդինատուրայի առաջին կուրսում սովորող նրա եղբայրը Հայկազը ապրիլ ամսից մինչեւ պատերազմի մեկնարկը պայքար էին մղում կորոնավիրուսի դեմ որպես կամավորական, աշխատելով տարբեր բուժհաստատություններում։ Արսենն ասում է, իր բժիշկ հայրիկի մասնագիտական խորհուրդներին միշտ հետևել է, իսկ ռազմիդաշտ մեկնելուց առաջ հայրը նրան հիշեցրել է, հարկավոր է շատ աչալուրջ լինել եւ հիշել, բժիշկը պիտի ինքն իր կյանքը խնայի, որպեսզի կարողանա մյուսների կյանքերը փրկել։ 23-ամյա Արսենը, որը նախկինում պատերազմ չէր տեսել ու նմանատիպ պայմաններում չէր աշխատել, պատմում է, մարտի դաշտում միանգամից համարձակորեն իր մասնագիտական առաքելությանն է անցել։ Երբ առաջին անգամ լսեցի ինձ ուղված ձայները, բժիշկ վիրավոր կա, ես ժամանակ չունեի որևէ բանի մասին մտածելու, ընկրկելու իրավունք չունեի, գիտեի, որ պետք է շատ արագ կողմնորոշվեմ, որովհետև յուրաքանչյուր վայրկյանը կարող է կյանք արժանան։ Պատմում է Արսենը համեստորեն համաձայնում, որ մեր բժիշկները նաև անվախ ռազմիկներ են, երբ բժշկական պարագաների փոխարեն զենք են վերցնում։ Ավելին, կարող եմ ասել, ես ավելի հաճախ զենք էի կիրառում, քան բժշկական պարագաներ։ Ես բժիշկ էի այն ժամանակ, երբ ունեինք վիրավոր, իսկ մնացած ժամանակահատվածներում ես մյուսների պես զինվոր էի։ Պատերազմի ժամանակ բժիշկը հաճախ պետք է կարողանա կռիվ, տալով, վիրավորին, կռվի դաշտից հանել, փրկել նրան։ Իհարկե, ինքս անցել եմ այդ ամենի միջով, ուստի պետք է ասեմ, մարտի դաշտում բժիշկը եւ զինվոր է, եւ բժիշկ, ասում է Արսենը։ Պատերազմի դժվարությունների միջով անցած բժիշկ Արամ Հարությունյանը, խոսելով իր որդիների Արսենի ու Հայկազի ռազմաճակատ մեկնելու մասին, ասում է, տեսան, ընդօրինակեցին, արեցին այն, ինչ պետք է անեին։ Բժիշկ Հարությունյանի ներուժի կարիքը կա սահմանամերձ Արենիում գտնվող բուժհաստատությունում, որը սպասարկում է նաև շրջակա 7-8 համայնքներին, այլապես ինքն էլ անվարան մարտի դաշտ կմեկներ։ Բժիշկն ասում է, եթե որդիներից գոնե մեկը մնար, ինքն Արցախ կմեկներ, բայց որդիները վստահեցրել են, իրենք կարող են իրենց մասնագիտական ու հայրենասիրական պարտքը կատարել։ Բժիշկ Հարությունյանն ասում է, մինչև իր որդիները ռազմիդաշտ կմեկնեին, իր անցած մարտական ճանապարից մի դրվագ է պատմել նրանց, որը վերջիններիս համար պետք է դաս լինի։ 90-ականներին մարտական գործողությունների ընթացքում մի անգամ գնդացիրը գտնվում էր ինձանից մոտ 15-ից 20 մետր հեռու։ Զորի մեջ միայնակ էի։ Խոցեցի գնդացիրը եւ մտածեցի, որ մենք այդ գնդացիրի կարիքը շատ ունենք, այն արդեն մեր կողմից կարող էր աշխատել։ Եթե լինեի միայն զինվոր, հավանական է, որ կգնայի իմ կյանքը ռիսկի ենթարկելով, այդ գնդացիրը կվերցնեի, բայց եթե ինչ-որ բան պատահեր, առնվազն 11 վիրավոր մնալու էր առանց անդրաժեշտ բուժօգնության։ Այդ 11 մարդու կյանքն ավելի կարևոր էր, քան գնդացիրը, որի կարիքը շատ ունեինք։ Սա պատմելով որդիներիս ասացի, հիշեք, ձեր կյանքը միայն ձերը չէ, ձեր կյանքը նաև վիրավորների կյանքն է, իրենց ասել եմ, հիշեք, դուք չեք գնում մեռնելու, գնում եք հաղթելու եւ ապրելու, պատմում է բժիշկ Հարությունյանը։ Ավակ որդին Երևանի սեպտեմբերի 27-ին մեկնել է ռազմիդաշտ, իսկ կրծեր որդուն Արսենին ինքն է ճանապարհել։ Կրծեր որդուս Արցախ ճանապարհեցի ու ճանապարհին մնացի մեն-մենակ։ Միանգամից հորս մորս գերեզմանի մոտ գնացի ու ասացի, հիմա ավելի լավ եմ հասկանում, թե ինչպես եք սպասել ինձ։ Ներողություն խնդրեցի, որ իրենց այդպես սպասեցրել եմ այն տարիներին, եղբոր
Որոս գերեզմանը ծնողներից գերեզմանի կողքին է, նրա որդին եւս այսօր ռազմիդաշտում է։ Եղբորոս գերեզմանի առաջասացի Կոմիակ որդին եւս իր եղբայրների հետ Արցախ է գնացել։ Ես չեմ ուղարկել, իրենք են գնացել, արել են այն, ինչ պետք է անեին։ Բժիշկարությունյանն ասում է հպարտ է, որ հայ ազգն ունի այսպիսի զավակներ՝ քաջ, անձնվերու հայրենասեր։ Ասում է՝ գիտի թե մեր քաջերն ինչ աներևակայելի ու անօրինակ սխրանքներ են գործում։ Հիշելով իր անցած մարտական ու մասնագիտական ուղին ասում է՝ հաճախ ստիպված է եղել բժշկական պարագաները մի կողմ դնել ու մարտի բռնվել թշնամու հետ։ Ետ մղել թշնամուն, ապա հապշտապ վերադառնալ հոգ տանել վիրավորների մասին, ասում է՝ վստահ է, այսօր էլ մեր սպիտակ բանակի մարտիկներն են ամենադժվար պայմաններում էլ հաջողությամբ իրականացնում իրենց առաքելությունը։ Հարությունյաններն արմատներով արցախցի են, 90-ականներին արցախյան գոյապայքարի օրերին բժիշկ Հարությունյանն իր ջոկատի կազմում մասնակցել է Մարտակերտի շրջանում գտնվող Ղազանչի գյուղի պաշտպանությանը, որտեղ գտնվել է նաև նրա պապական տունը և որը ցավոք թշնամին գրավեց։ Երբ արդեն նահանջում էինք ու թշնամին գրավեց Ղազանչի գյուղը, ես հրդեհեցի իմ պապական տունը, որ թշնամին չպղծի այն, որ տատիս ու պապիս իրերը չգողանան։ Ես տեսնում էի, թե թշնամին ինչպես է գյուղի բոլոր տների իրերը հանում, թափում դուրս, ապատները հրդեհում, հերթը պետք է հասներ մեր տանը։ Մենք նահանջում էինք, էշերով վիրավորներին մի կերպ դուրս էինք հանում, և ես տունը իրերն էլ մեջը հրդեհեցի, որպեսզի տատիս ու պապիս իրերը բաժին չհասնեն ադրբեջանցիներին, որ մեր խալիները չտանեն իրենց Բաքվի խալիների թանգարանում դնեն, ասեն ադրբեջանական խալիներ են, ինչպես հիմա անում են, Ղարաբաղից թալանված իրերը տարել են դրել այնտեղ, ասում են իրենցն է։ Նա ասում է, իր սերունդը կորուստներ կրելով հաղթանակներ տարավ, բայց փաստորեն այն կիսատ էր։ Հիմա վստահ եմ, որ ունենք հիանալի սերունդ, մեզնից ավելի լավ են կռվում։ Ցանկությունս ու մաղթանքս այն է, որ հիմա պայքար մղող այս սերնդի երեխաներն այլևս մարտի դաշտում անելիք չունենան, որ այս կռիվն իսկապես վերջինը լինի և հաղթական, եզրափակեց բժիշկ Արամ Հարությունյանը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում սկսվել են 2021 թվականի պետական բյուջեի մասին քննարկումները։ 2020 թվականի մարտ ամսից կորոնավիրուսային համավարակի տարածումը արդեն իսկ իր սրբագրումներ ներմուծրել, ինչպես 2020 թվականի բյուջեի, այնպես էլ 2021 թվականի կանխատեսվող բյուջեի հաշվարկներում։ Սակայն ադրբեջանա-թուրքական ահաբեկչական խմբավորման սանձազերծած պատերազմը Արցախի Հանրապետության դեմ պետք է, որ փոխի գալիք տարվա Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի շեշտադրումները մասնավոր դրա սոցիալական և հարակից բաղադրիչների առումով։ Արցախի Հանրապետության բնակավայրերի մասսայական հրթիռակոծումներն ու ավիահարվածները ֆիզիկական ոչնչացման վտանգը ստիպել են մեր հայրենակիցներին լքել իրենց բնակության վայրերը և ապաստանել Հայաստանի Հանրապետությունում բնակվող հարազատների և ծանոթների մոտ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարության տվյալների համաձայն Արցախի Հանրապետությունում 90,000 քաղաքացիներ տեղափոխվել են Հայաստան։ Տասնյակ հազարավոր հայրենակիցներ Արցախում զրկված են ապրուստի միջոցներ և կենսապահովման պայմաններից։ Շարունակվող պատերազմն ու առաջիկա զմռան ամիսները պահանջելու են ավելի կանոնակարգված և համակարգված մոտեցում մեր հայրենակիցների սոցիալ-կենցաղային կարիքների բավարարման գործում։ Հասարակական և այլ աջակցության տեսակները թեև այսօր լուծում են այդ հիմնախնդիրների մեծ մասը, սակայն հետագայում պահանջվելու է պետական գերատեսչությունների ավելի լայն ներգրավվածություն և մեր հայրենակիցների առկա խնդիրներին համապարփակ լուծումների առաջադրում։ Այս առումով կարևորվում է սոցիալ քաղաքականության ոլորտի պատասխանատու պետական կառույցների կողմից շուտափույթ ծրագրային լուծումների մշակումն ու միջոցառումների իրագործումը։ Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի նախագիծը կազմվել էր մինչ պատերազմական գործողությունների սկիզբը և բնականաբար պետական բյուջեի առանձին հոդվածներում դրա հետևանքների վերացմանն ուղված բյուջետային լրացուցիչ միջոցներ նախատեսված չէին։ Պատերազմը ցավոք պատճառ է հանդիսացել մեր հարյուրավոր հայրենիների մահվան և վիրավորման։ Այս առումով անհրաժեշտություն է առաջացել պետական բյուջեի որոշ հոդվածներ համապատասխանեցնել դրա հետևանքների վերացմանը և հավելյալ միջոցներ նախատեսել դրանց իրագործման համար։ Մասնավորապես Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության 2021 թվականի բյուջետային ծախսերի որոշ հոդվածներում անհրաժեշտ է իրականացնել վերաբաշխումներ և համապատասխանեցնել ներկայիս մարտահրավերներին։ Մասնավորապես պետական հավաստագրով աջակցող միջոցների տրամադրում հոդվածով գալիք տարվա նախատեսված 886,713,000 դրամը զիջում է 2020 թվականի 952,823,000 դրամ հատկացմանը։ Պարզ է, որ պատերազմի հետևանքով մեր բազմաթիվ հայրենակիցներ խնդիր են ունենալու պրոթեզա, օրթոպեդիկ և վերականգնողական պարագաների հետ, և այս առումով անհրաժեշտություն կա վերանայել այս հոդվածով հատկացումները։ Պատերազմը ցավոք առաջ է բերում նաև որոշակի հոգեբանական և հոգեկան բնույթի խնդիրներ, և հաշվի առնելով ներկայիս պատերազմի բնույթը, առաջ է գալու հոգեկան առողջության վերականգնման հետ կապված ծառայությունների մատուցման
կառուցման անհրաժեշտություն, որի առումով 2021 թվականի պետական բյուջեով հոգեկան առողջության վերականգնման ծառայությունների համար գումարներ նախատեսված չեն։ Վերանայման կարիք ունեն նաև աջակցություն զոհվածների ընտանիքներին և աջակցություն հաշման դամ դարձած զինծառայողներին և զոհվածների ընտանիքներին հոդվածները, որոնց 2021 թվականի պետական բյուջեով նախատեսված գումարները նույնն են, ինչ 2020-ին, համապատասխանաբար 550 և 420 միլիոն դրամ։ Ուշադրության է արժանի նաև զոհված, մահացած առաջին, երկրորդ և երրորդ կարգի հաշման դամ զինծառայողների անօթևան ընտանիքներին բնակարանով ապահովում և բնակարանային պայմանների բարելավում ծրագրով հավելյալ միջոցների տրամադրումը, քանի որ 2021 թվականին բյուջետային հատկացումները նույնական են 2020-ի հետ 500 միլիոն դրամ։ Շարունակելի. Արցախից Հայաստան եկած հայրենակիցների կեցության համար որևէ այլ խնդիրներ այս պահին որոշակիորեն լուծված են։ ArmenPress-ի հաղորդմամբ այս մասին լրագրողների հետ ճեպազրույցում ասաց Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը. «Մենք քննարկում ենք խնդիրը, որպեսզի ստեղծեն գործիքներ, որոնք այս հարցերին կտան ավելի կանոնակարգված լուծում. Իհարկե, այդ ամենը կախված կլինի, թե իրադարձություններն ինչպես կզարգանան, կլինի արդյոք այնպես, ինչպես կանխատեսում ենք», նշեց փոխվարչապետը։ Գրիգորյանը վստահեցրեց, որ ժամանակավորապես Հայաստանում գտնվող արցախցիների խնդիրներ նորակարգային են։ Նա ընդգծեց, կա շտաբ, որ զբաղվում է այդ հարցով և կառավարության կողմից լուծում կտրվի ցանկացած խնդրի։ Փոխվարչապետի խոսքերով բոլոր հարցերը դեռևս կարգավորվում են կառավարության աշխատակազմի կողմից աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հետ համագործակցությամբ, սակայն մոտ ժամանակներում ձևափոխումներ կարվեն։ Ըստ այդմ, հաջորդ տարվա բյուջեն կլինի ավելի համեստ, այսինքն կան ծախսեր, որոնք կպահպանվեն նույն մակարդակի վրա, սոցիալական ծախսերը չեն կրճատվի, այսինքն նոր ավելացումներ չեն կանխատեսվի։ Դրան զուգահեռ եղած ուղղությունների մեջ պետք է կատարվեն արդյունավետության բարձրացման ուղղված միջոցառումներ, ասաց նա։ Պետական բյուջեն և համայնքների բյուջեները այսուհետ բյուջեներ կազմում են Հայաստանի Հանրապետության համախմբված բյուջեն, որի մուտքերը օրենքով սույն հոդվածով թվարկված բյուջեներին ամրագրված աղբյուրներից ձևավորվող դրամական միջոցների առանց բյուջետային փոխանցումների գծով մուտքերի, իսկ ելքերը օրենքով սահմանված ուղություններով ծախսվող ծախսված դրամական միջոցների առանց բյուջետային փոխանցումների գծով ելքերի համապատասխան հանրագումարներն են։ Հայաստանում 2021 թվականին պետական բյուջեի մասին օրենքի նախագծով հաջորդ տարվա համար նախատեսվում է 1,569 միլիարդ դրամ եկամուտ, նախատեսվող ծախսերի չափը 1,843 միլիարդ դրամ է։ ArmenPress-ի հաղորդմամբ ազգային ժողովի մշտական հանձնաժողովների համատեղ նիստերում Հայաստանի Հանրապետության 2021 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի քննարկմանն այս մասին հայտնեց Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանը. 1,569 միլիարդ դրամ ընդհանուր եկամուտների և 274 միլիարդ դրամ պակասուրթի ֆինանսավորման աղբյուրների հաշվին ենթադրվում է, որ կկարողանանք իրականացնել 1,843 միլիարդ դրամ ծախս, ասաց Ջանջուղազյանը։ Ակնկալվում է, որ 2021-ին հարկային եկամուտները կկազմեն 1,501 միլիարդ դրամ, շուրջ 45 միլիարդ դրամ այլ եկամուտները և 23 միլիարդ դրամ պաշտոնական դրամաշնորհները։ Սակայն նախարարը նշեց, սա այն դեպքում, երբ մենք 2020-ի համար կանխատեսում էինք այն ցուցանիշները, որոնք ընկած են բյուջեի նախագծի հիմքում, միջդեռ դրանք վերանայված են։ 2020 թվականի համար 1,355.9 միլիարդ դրամ հարկային եկամուտ էր կանխատեսվել, մինչդեռ վերանայված օրենքով այն 1,320 միլիարդ դրամ է։ Թեպետ մեր սպասումներն ավելի դրական են, հաշվի առնելով սեպտեմբերի դրական զարգացումները, մենք ակնկալում ենք, որ ավելի բարձր հարկային եկամուտներ կունենանք, հաշվի առնելով հարկ վճարողների պատասխանատվությունը և ներկա իրավիճակի առանձնահատկությունը, կարծում ենք, որ ավելի շատ հարկային եկամուտներ կունենանք, քան վերանայված բյուջեյով։